հանրապետության անվտանգության համակարգը մի քանի աստիճան բարձրացնելու մասին։ Արցախի բոլոր պաշտոնյա հրավիրվել է օֆրաժավելը մասնակցել ինստիտուտ։ Երկուք։ Արցախի չէ, պաշտոնյան չէ, բանը Տիրան Խաչատրյանը եւ Մովսես Հակոբյանը, Մովսես Հակոբյանը այսպես մի շփատ ուզում էր, հետո չէր ուզում այսպես։ Բայց դուք օրենքը Վարդան Օսկանյանը առանց գալու այնպեսի բացահայտումներ է արել։ Ամենակարևոր բացահայտումը Վարդան Օսկանյան։ Այո։ Ես ձեզ ասեմ, ես միշտ մեջբերել եմ զորամնացականի ասածը, որ առնվազն պետք է ախմախ լինել և հրաժարվել քնիչ հանձնաժողովի ինձեռնած հնարավորությունից։ Ներկայանալ, որտեվ սա ամենաբարձր հարթակն է։ Եվ այստեղ ինչ որ կա, այստեղ ասել են ինչ որ արվեց այսօր։ Ինչ գիտես, ուրիշ տեղ չկա։ Մյուս մասերը քրեական հոդվածներ, դա ուրիշ նպատակներ ու հեռանկար է ստեղծում։ Ներսով պարոն Օսկանյանը այսպես վախենալու դեմքով կարող է շաբաթը մեկ հեռուստագրանների առաջ ինչ-որ նոր տեսակետ ասի, բայց դա արդեն հետաքրքիր չի։ Բանկաչարյան, իսկ քանի որ չեք բացում ոչ մի փակագիծ, չենք կարող ինչ պատասխան։ Մենքան բան ասեցի տողատակերում։ Բայց ստացել եք հարցի պատասխանը, ինչպես Շահրամանյանին հաջողվեց ուղաթիռով Արցախից հասնել Հայաստան, բայց նախկին նախագահներին ոչ։ Այո։ Իսկ ինչու չհասան նախկին նախագահները։ Դա հաջորդիվ։ Սպասեք վերջնական եզրակացության հրապարակման շնորհակալություն։ Պետք է ընդունել, որ պետք է հրաժարվողները պարտադիր կան, այդ օրենքը։ Չէ, օրենքը չենք ընդունել, որ ընդունած լինեինք պարոն Տիրան Խաչատրյանը եւ Մովսես Հակոբյանը պարոն Օսկանյանի հետ մեկտեղ ձերձերքի տված կգային այստեղ։ Մենք այդ օրենքը անպայման կանենք, որովհետեւ մի քանի օր առաջ ես համագան դատարանում դատավորների մի քանիսի հետ քննարկել եմ, որտեղ շատերը շարկում են, որ դրա մեջ ինչ որ հակասահմանադրականություն կա, բայց ես 3-ի առաջ օրը համոզվեցի մեր դատավորների չփման արդյունքում, որ ոչ մի սահմանադրության հետ խնդիր գոյություն չունի։ Դրա համար էլ այդ օրենքը, որ մշակվել է, նա անպայման հաջորդ քնիչ հանձնաժողովների հենց համար պետք է ունենա ազգային ժողովի այդ գործիքը, որպեսզի իր քննած նյութերը լինեն լիարժեք։ Շնորհակալություն։